Օրհնյալին իմ Տեր Իսուս Քրիստոսը, ամեն։ Ուրախ եմ, որ Տերը ողորմություն արեց նորից ձեր մեջ գտնվելու, սիրելիներ, և շնոր արեց, որ Աստծո խոսքը ձեզ հետ բաժնեկցեմ, նաև ինձ հետ բաժնեկցեմ, որովհետև խոսքը, գիտեք, վերաբերում է թե ինձ առաջերդին, թե ձեզ։ Ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ ամբողջական, միասնական, աղոթքս է, որ էլ ավելի, ինչքան տեսնում ենք օրերի չարանալը, էլ ավելի կարողանանք միատեղ գալ, հավաքվել, միշտ ուր գնում եմ, ես բանը միշտ ասում եմ, գուցե այստեղ էլ եմ ասել, երկու-երեք հոգի, որ հավաքվեն, միշտ աշխատի այդ երկուսից երեքը դու լինես, մի մտածի ուրիշը կգա, չի գա, միշտ աշխատի դու լինես այդ երկուսից երեքից մեկը, այնպես որ շոգը, ցուրտը, քամին, չգիտեմ ինչը, մեզ ինչը կխանգարի Քրիստոսի սիրուս, Քրիստոս ամեն դեպքում մեզ սիրում է, ու մենք էլ պիտի արտահայտենք մեր սերը ամեն դեպքում, ցրտի ժամանակ, քամու ժամանակ, շոգի ժամանակ, այսինքն մեր սերը արտահայտենք իր ասասները անելով, Տերը թող օրհնի այս բանի մեջ մեզ իմաստություն տա։ Այսօր մի երգ երգեցինք, սիրելիներ, որ իմ սիրած երգերից է եղել, մեռած էի ես մեղքերում, ընկած որպես մի վայրի ճյուղ, երբ ես որոնումների մեջ էի, 20 տարիներ առաջ այս երգը լսեցի հեռուստատեսությամբ, և սրտիս այցելություն արեց Աստված, նամանավանք տեսա, որ ես իրոք գտնվում եմ մի վիճակի մեջ, որ մեռած եմ, և Փառք Տիրոջը, որ Աստված շնոր արեց, ես կթա Քրիստոսին, ինքը կթավ ինձ առաջինը, հետո եղբայրակցություն բերեց ինձ Աստված, և տեսակ-տեսակ տարբեր շնորներ տվեց, ինչպես մեր շատ եղբայրների քույրերի, դուք գիտեք, բայց ամենակարևոր բանը, որ Աստված տալիս է մեզ, որպես ես կյանքի մեջ ճիշտ ապրենք, ոչ թե բոլոր պարգևներն են, որ տալիս է Աստված մարդուն, այլ ամենակարևորագույններից մեկը, ամենակարևորագույնը կասենք իմաստությունն է, որ Աստված տալիս է իր զավակներին։ Այս վերջերս երկու դեպք ականատես եղա, և այս դեպքերը ինձ մղեցին, որպեսզի ես ավելի խորհրդացեմ իմաստության մասին, Աստվածային իմաստության մասին, որովհետև գիտեք, աշխարհն էլ ունի իմաստություն, տարբեր վիճակի չար զորություններ էլ ունեն, ինչ որ դիվական իմաստություններ, և կա Աստվածային իմաստությունը։ Ինչ էր այդ երկու դեպքը, որը ես ու ականատես եղա։ Առաջինը մեր մոտ Ստեփանավան քաղաքում շատ խոշոր կարկուտ եկավ, և ահագին բերքը փչացրեց, երբ որ գնացի չորեքշաբթի անցյալ եկեղեցի, հայր Սուրբի հետ խոսում էինք, տեսանք, որ ժողովրդի հոսքը եկեղեցի շատ քչացել ու նվազել է, և այդտեղ ես հիշեցի այն խոսքերը հայտնության գրքի, որ ասում է, և կարկուտ եկավ, մարդիկ փոխանակ ապաշխար էին, դարձան ու հայհոյեցին Աստծուն, այսինքն տեսնում ենք, որ այս կարկուտը պատճառ էր մեղքի, և պիտի ապաշխարեին, բայց չապաշխարեցին, և նույնը տեսա, որ այս վիճակն է այսօր մեր շատ երկրի շատ տարբեր տեղերում, իմաստության պակասը տեսա։ Իսկ առաջ, երբ որ մեր ժողովրդի մեջ, մեր պապերի, տատերի մեջ, գյուղերում կամ քաղաքներում որևէ մի արհավիրք էր լինում, որևէ աղետ կամ երաշտ կամ նման մի բան, ինչ էր կատարում սիրելներ, լցվում էին եկեղեցիները, և աղաղակում էին Աստծուն, թե իրենց մեղքերի համար, որ այդ երաշտը եղավ կամ չգիտեմ ինչ եղավ, թե ընդհանուր նայում են ինչ պատճառով եղավ այդ բանը, այսօր մենք զրկվել ենք այդ բաները քննելուց, այդ բաները տեսնելուց, ես տեսա, որ մեր ժողովուրդը այս բանից զրկված է։ Երկրորդ դիպվածը, որ ես ականատես եղա հեռուստատեսությամբ, նայում եմ և տեսնում եմ մեր շրջանները, ահագին բերք ուրիշ տեղեր, շատ-շատ առատ բերք, և խոսում են մարդիկ, ասում են, գիտեք, ես բերք եղավ եմ պատճառով, որ իշխանությունները մեզ պարարտանյութ տվեցին, բնության պայմանները բարենպաստ էին, այդ պատճառով մենք այսպես ահագին բերք ունեցանք, և Աստծո անունը բնավ չեն շոշափում։ Այն դեպքում, երբ որ ամեն ինչ բխում է Աստծուց, սիրելիներ, համաձայն եք, ամեն բարիքի աղբյուրը Աստծուց է, սիրելիներ, մենք դեմ չենք պարարտանյութին,
սխալ չի հասկանաք, մենք դեմ չենք այս բնության բարենպաստ պայմաններին, որ Աստված է նորից անողը։ Բայց վատը այն է, որ մեր ժողովրդը իմաստությունից պակասել է նաև այս դեպքում, որովհետև անցյալներում, երբ որ բերքը առատ էր լինում, մարդիկ նորից լցվում էին եկեղեցի և փառաբանում էին Աստծուն, շնորհակալություն էին հայտնում, գոհանում էին և այդ բարիքը բաժանում էին։ Սուրբ Սարգիս մեր եկեղեցում Վանաձորի քահանան ասեց. Ժողովուրդ ջան, բացի խաղողից խաղօրհնեքի օրը, ինչ գիտեք, միրգ բերեք, օրհնենք, մրգերի օրհնության այդ առատության օրերը, մի քանի ջութ խաղողներ էր ընդամենը եկեղեցու մեջ, իսկ առաջ այդպես չի եղել, մեր ժողովուրդը գոհացող սիրտ է ունեցել և Աստված օրհնել է։ Եվ ես տեսա, որ այս իմաստության պակասը ընդհանուր ժողովրդի մեջ կա, սիրելիներ, և ոչ միայն տեսա իրանց մեջ կա, այլև տեսա իմ մեջ էլ կա, որովհետև ես էլ սխալներ ունեմ, ես էլ բաներ անում եմ կյանքիս մեջ, և տեսնում եմ, որ փառք Աստծո, որ տեսնում եմ, որովհետև կարող էի չտեսնել, դա Աստծո շնորհն է, երբ որ տեսնում ենք մեր սխալները, մեր մեղքերը, կարող ենք չտեսնել, կարող ենք կուրացած լինել, հիմարացած լինել, բայց փառք Տիրոջը, որ ինքը շնոր է անում, և մենք տեսնում ենք մեր սխալներն ու մեղքերը, փառք Աստծո այս բանի համար։ Եվ ես տեսա, որ իմաստության պակասը նաև ես ունեմ տարբեր պարագաների մեջ, և ես կուզեի, որ այսօր յուրաքանչյուրս տեսնենք, արդյոք ինչ բանի մեջ ենք մենք իմաստությունից պակասել, և լսենք առաքյալի խոսքերը, սիրելիներ, ամոթ չի իմաստությունից պակասելը, իհարկե լավ բան չի պակասելը, բայց ամոթ չի, մարդ ես էլի, հնարավոր է կորցրել ես իմաստությունդ, հնարավոր է ճիշտ չես կարողանում կողմնորոշվել կյանքի տարբեր պարագաներում, ընտանիքիդ հարցերի մեջ, չգիտես հոգևոր կյանքիդ մեջ ինչը ոնց անես, հնարավոր է իմաստությունից պակասել ես։ Իմաստությունը խելքը չի միայն, սիրելիներ, Աստվածային իմաստությունը այլ մի բան է, որովհետև մարդը կարող է խելք ունենալ, գիտություն ունենալ, գիտելիք ունենալ, բայց իմաստություն չունենա, կարող է ինքը գիտելիքներով այսպիսի սարքավորումներ սարքել գիտական, բայց իմաստություն չունենալու պատճառով այդ սարքավորումները կարող են տանել կործանման ժողովուրդներին։ Խելքը մի այլ բան է, Աստվածային իմաստությունը մի այլ բան է, սիրելիներ, իսկ Աստվածային իմաստությունը քրիստոնեական մեր սկզբունքների Սուրբ Գրքի ոչ թե խոհափիլիսոփայական ինչ-որ մտածողություններ են, որ մենք նստենք, ինչ-որ բաներ երազենք ու մտածենք, ոչ, Աստվածային իմաստությունը մենք կկարդանք, թե ինչ է, բայց նախքան կարդալը, եկեք մեկ երկու րոպե, այսպես մտորենք, ես չեմ խոսի, մի րոպե, երկու րոպե, և մտորենք, տեսնենք ինչ պարագաների մեջ ենք մենք իմաստությունից պակասել, Աստծո որ ասացի մեջ ենք մենք, որ չենք կարողանում կողմնորոշվել ինչ անենք, և տեսնենք բժիշկը մեզ ինչ է առաջարկում, Աստծո խոսքը իր դեղը առաջարկում է մեզ։ Հակոբոս առաքյալը գրում է և առաջարկում է մեզ դեղը. Եթե ձեզանից որևէ մեկը իմաստությունից պակասել է, թող խնդրի Աստծուց, որ ամենքին առատապես տալիս է, և չի նախատում, բայց միայն հավատքով թող խնդրի ու չերկմտի, քանի որ նա, ով երկմիտ է, հույս չունենա, թե Աստծուց մի բան կստանա, նա նման է ծովի հողմակոծյալ և տատանվող ալիքներին, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճամփաների մեջ։ Ահա դեղը, սիրելիներ, եթե որևէ մեկս, օրինակ ես պակասել եմ իմ Աստուծունից, Աստված չի ասում, ամոթ քեզ, ինձ խայտառակ չի անում դրա համար, ասում է, տղա ջան, աղջիկ ջան, ես գիտեմ քո կարիքը, ես գիտեմ, որ այս կյանքը այնքան բարդ է, նեղություններ, դժվարություններ, որտեղից գիտի Աստված, նախ ինքը ամեն բան գիտի, երկրորդ ինքը ապրել է այս կյանքը,
Եկել մարդացել է Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոս եւ ապրել է այս երկրավոր կյանքը։ Ինքը գիտե ինչ բան է նեղություններ, գիտե ինչ բան է դժվարություններ, փորձություններ, ամեն բաները գիտի ինչ որ բորի միջով մենք անցնում ենք։ Եվ այս ամեն բաների մեջ սիրելիներ ինքը առանց մեղքի անցավ եւ կարող է օգնական լինել եւ կարող է յուրաքանչյուր մարդու օգնել ով անցնում է այդ փորձությունների միջով։ Յուրաքանչյուր մարդը ասելով նկատի ունեմ իր զավակներին։ Եվ այդ օգնություններից մեկը մեր բժիշկը առաջարկում է մեզ. Իմաստությունից պակասել ես, խնդրի Աստծուց այդ իմաստությունը եւ ինքը կտա քեզ այդ իմաստությունը։ Առանց կասկածելու, առանց երկմտության, քանի հոգի հավատում այստեղ, որ Հիսուս Քրիստոս մեր մեջ հիմա ներկա է։ Փառք Աստծո, հələ տեսեք քանի հոգի ենք, Տերը մեր մեջ ներկա է, փառք Տիրոջ, մենք հավատում ենք իր խոսքին։ Սա ոչ թե մեր զգացմունքներից ենք հավատում, ոչ թե մեր խելքից ու տրամաբանությունից, այլ Աստծո խոսքից եւ խոստումից, որովհետեւ անսուտն Աստված, հավիտենական Աստված, Հիսուս Քրիստոս ասեց, որտեղ երկու երեք հոգի հավաքվեք իմ անունով, ես ձեր մեջ ներկա եմ, փառք Տիրոջը։ Հիմա այդ մեր մեջ ներկա եղող Աստվածը մեզ իր խոսքի համեմատ առաջարկում է իր իմաստությունը, աստվածային իմաստությունը, որ կարող ենք կարդալ ինչպիսին է, ասում է վերին իմաստությունը ինչպիսին է, սուրբ է, խաղարարար է, հեզ է, հլու է, ողորմությունով, բարի գործերով լեցուն է, անկողմնակալ է եւ անկեղծ։ Եթե այսպիսի մենք իմաստություն չունենք մեր կյանքի մեջ, սիրելիներ, ուրեմն խնդրենք Հիսուսից, ասենք Տեր Աստված, տեղեր կա այնքան էլ ազնիվ չեմ, ավելի լավ աստեղ մեր դատը անենք, մենք խոստովանենք, մեղագանք մեր մեղքերի համար զղջանք, քան հետո Աստված մեզ ասի ազնիվ չէիր ու մեզ դատի դատաստանի օրը։ Հիմա ասենք, Տեր, ես ազնիվ չեմ գտնվում իմ որոշ հարցերի մեջ, Տեր, ես սրբության կյանքը չեմ ապրում իմ որոշ իրավիճակների մեջ, հոգևոր կյանքիս, Տեր Աստված ասեմ, ինչ ասեմ էլ, խաղարարար չեմ, երբ որ տեսնում եմ որոշ անհաշտություններ, փոխանակ գնամ խաղաղություն անեմ մարդկանց մեջ, գլուխս առնում, հեռանում եմ, կամ էլ ասում եմ, լավ թողը թե տապակվեն, իմաստություն ունեցող մարդը այդպես չի մտածում, իմաստություն ունեցող մարդը այդպես չի գործում։ Տեր Աստված, իմաստություն չունեմ բարի գործեր անելու, դու ինձ իմաստություն միջեցրու, որ ես բարի գործեր անեմ։ Խոսակցականիս մեջ երբեմն տգեղ բառեր եմ օգտագործում, երբեմն բառեր եմ օգտագործում, որ հարիր չէ քրիստոնյա կոչված մարդուն, խնդրում եմ ինձ իմաստություն տուր Տեր, որ ես կարողանամ բառերս այնպես ասել, որը համապատասխանի քո կամքին, ինձ իմաստություն տուր, որտեղ որ դու ասում ես լռիր, ես լռեմ, ինձ իմաստություն տուր, որտեղ խոսելու պետք լինի, քո կամքի համեմատ ես խոսեմ։ Ու եթե մենք անկեղծորեն մեր կյանքը քննենք, կտեսնենք, որ ոչ միայն մեր ժողովրդի իմաստություն չունի, այլ նաև մենք քրիստոնյաներս, այլ նաև ես եւ դու, ամոթ չի դարձյալ ենք ասում, մենք Տիրոջից անկեղծորեն կարող ենք խնդրել հենց հիմա, եւ այն Աստվածը, որը մեր մեջ ներկա է, եւ առանց բացառության, առանց անկողմնակալության սիրում է բոլորին, այդ Աստվածը պատրաստ է յուրաքանչյուրիս այդ դեղը տալու, իմաստությամբ ապրելու դեղը։ Ես միշտ զարմացել եմ, ինչու Մեսրոպ Մաշտոցը հենց առաջի գործը, որ թարգմանեց Աստվածաշունչ Մատյանը, առակած գիրք եղավ, շատ կարևոր մի գաղտնիք էր հասկացել ինքը, որտեղ ինքը հասկացել էր, որ եթե այդ իմաստությունը մենք չունենանք Աստվածային, եթե այս գիրքը մենք թարգմանենք ու անգիր իմանանք, օգուտ չունի։ Այսօր շատ մարդիկ կարող են գիրքը անգիր իմանալ, օգուտ չի ունենա այն դեպքում, երբ որ դու չկիրառես դա։ Շատ-շատ կրոններ ունեն իրենց փիլիսոփայական իմաստասիրական մտածումները, իհարկե մենք էլ ենք մտածումներ ունենում, խորհրդածություններ ունենում, բայց այլ է
քրիստոնեական իմաստություն է, կյանք է սիրելիներ։ Օրինակ, դուք չեք տեսել մարդիկ, ես տեսել եմ, սպիտակած, ճերմակած մարդիկ, քանի տարեկան, հենց են ապրել, մեր եղբայրների մեջ ես տեսել եմ, Քրիստոսի բուրմունքը իրանցից փչել է, Քրիստոսի հոտը, անուշ հոտը, հենց վարվեցողություն են ապրել իրանց ծեր հասակում, ուղակի երազել ես, ասել ես, սենց մեկն էլ ես լինեմ։ Բայց եվ նաև տեսել ենք մարդկանց, որոնք ծերացեած, սպիտակած, բայց հիմար բաներ են անում։ Աստված թողմեզ քրիստոնյաների սիրոք, ճիշտ մտածելու, իմաստությամբ ապրելու ամեն մեկի շնորհանի։ Անցյալ անգամ, երբ որ այս նյութը խորհրդացում ենք, հիշեցինք Սողոմոնին, առանց Սողոմոնի չենք կարա իմաստության մասին անցնենք, գնանք, որովհետև Սողոմոնը զարմանալի մի բան արեց, երբ որ ասեցի, Աստված Գաբաոնի մեջ հայտնվեց Սողոմոնին և ասեց, մի բան խնդրի ինձնից, որ քեզ տամ։ Մեր քույրերը վրազ ասեցին, իմաստություն, ասեմ, դուք ինչ կխնդրեիք օրինակ, երբ որ Աստված հայտնվեր քեզ և ասեր, մի բան խնդրի ինձանից։ Ասենք, քույրեր ջան, հլա մի ուշտապեք, մի վրազեք, որովհետև հիմա գրված է, գիտենք, որ Սողոմոնը իմաստություն ա խնդրել, բայց գրված չլիներ, ինչ էին խնդրելու։ Այո, հարկ տիրոքի, որ լավ բաներ եք խնդրում, բայց Հիսուսը մեզ ավելի իմաստություն է տալիս, ասում է, շատ երկրորդական բաներ եք դուք խնդրում երբեմն, ձեր երկրորդական խնդրվածքները բերում եք առաջնայինի տեղ, փոխանակ առաջնայինը բերեք առաջ և խնդրեք ինչը, երկնքի թագավորությունը, ամեն բանից առաջ, ասում է, խնդրեք երկնքի թագավորությունը, դրա մեջ մտնում է ձեր ասած արդարությունը, իմաստությունը, սերը, ամեն Աստծո գերագույն հատկանիշները Աստծո թագավորության մեջ կա, խնդրեք, ասում է Աստծո թագավորությունը, և մնացյալ բաները ավելիով կտրվի ձեզ։ Սողոմոնին Աստված ասեց, Սողոմոն, քանի որ դու չխնդրեցիր քո թշնամիների կորուստը, չէ՞ պես կարողա մարդ էլի ասեր, Աստված ջան, իմ թշնամիներին մի հատ վերացրա, ինչպես այսօր անգամ քրիստոնյաներն են այդպես ասում։ Երբեմն ասում են, այս մարդը սխալ գործեց, մեղք արեց, դժողքի բաժինը, և մերցնում են այդ մարդը։ Մի քարոզիչ երազի մեջ տեսամ, մի 3-4 հոգի զորովից ինչ-որ մեկին խցկում են դագաղի մեջ, վայ ասեց, ես ինչ են անում, հրեշտակին հարց տվեց, հրեշտակը ասեց, ժամանակից շուտ են մարդուն ուզում են թաղել, ինչ-որ սխալը արել, ասում են վերջ, այլևս սրան փրկություն չկա, և մենք այսպիսի մտածելակերպով հեռու չենք գնա, սիրելիներ, թող Աստված մեզ սրա մեջ էլ իմաստություն տա, եթե եղբայրդ որևէ մեղք ա գործում, ինչ պիտի անես, Աստվածային իմաստությունը մեզ ասում է, գնա առանձին հանդիմանիր իրան, եթե ինքը քեզ լսի շահեցիր, եթե չես գնում հանդիմանես, բայց եղբայրդ մեղք ա գործում, էլ ինչ կարասանես, աղոտ կարասանես, ասում է, եթե Հովանես առաքյալը ասում է, եթե տեսնում ես եղբայրդ ոչ մահացու մեղք է գործում, դու ասում ես իր համար աղոտ կարա, որ Աստված շնորհիչեցնի և ինքը այդ մեղքից ազատագրվի։ Ուրեմն Սողոմոնը չխնդրեց ոչ իր թշնամիների կորուստը, Սողոմոնը չխնդրեց ոչ փառք, ոչ հարստություն, երբ որ կարևորը ինքը տեսավ և կարևորը դրեց Աստծո առաջ, Աստված նրան կարևորից էլ ավելին տվեց, նույնը կանի մեզ հետ, սիրելիներ։ Եթե մենք կարևորը Աստծուց խնդրենք, մենք երբեմն իրոք բաներ ենք խնդրում, որ երկրորդական է, համաձայն եք ինձ հետ, իմ կյանքի մեջ էլ բաներ եմ խնդրել, հետո տեսել եմ, որ դա չէր կարևորը, էլի եմ տեսել, որ դա չէր կարևորը, Աստված մի հատ ուրիշ բաներ ինձանից ուզում, որ ես խնդրեի իրանից, և ինքը պատրաստ էր տալու, բայց ինչքան ժամանակ մենք Աստծո ձեռքերը կապում ենք, սիրելիներ, չենք թողնում տա այն ինքը, ինչ առատորեն ուզում է տալ։ Տերը թող մեզ այս բանն էլ հասկանալու իմաստություն տա, և իրենի ճիշտ ձևով խնդրելու իմաստություն տա, և Աստված Սողոմոնին ասեց, Սողոմոն, քանի որ դու ոչ
տարբեր բաներ չխնդրեցիր, այլ խնդրեցիր աստվածային իմաստություն, ուրեմն ես քեզ հարստություն եմ տալիս, դրա հետ միասին փառք եմ տալիս։ Իսկ ինչի՞ էր Սողոմոնը իմաստություն խնդրեց Աստծուց, որովհետև Սողոմոնը հասկացավ իր մարդկային իմաստությամբ, հասկացավ, որ ինքը պիտի ղեկավարի Աստծո ժողովրդին, իսկ առանց Աստվածային իմաստության ինքը չէր կարող դատեր անել և ղեկավարել Աստծո ժողովրդին։ Եվ Աստված տվեց իրեն այդ մեծ շնորհը, Աստվածային այդ մեծ պարգևը, և Սողոմոնը, գիտեք, իմաստուն էր ոչ թե մենակ դատեր անելու մեջ, իրավաբանության մեջ, նա իմաստուն էր նավաշինության մեջ, ճարտարապետության մեջ, արվեստի մեջ, երգեր գրելու մեջ, շատ առևտրի մեջ, շատ իմաստուն է եղել, շատ իմաստուն է եղել, բայց իր իմաստությունը կյանքի տարիների վերջում իր համար չօգտագործեց, սխալ ճամփաների մեջ գնաց, ուրիշ աստվածների հարեց, սակայն գուցե իր տարիների վերջին, երբ գրում էր ժողովող գիրքը, ինքը ամենակարևոր բանը ասեց երիտասարդներին, իր զավակներին, և այսօր նաև մեզ այդ խոսքերը ուղղված են։ Ինչ ասեց, իր հոր խոսքերը ինքը մեջ բերեց։ Դավիթը գրում է, ասում է Սաղմոս 34-ի մեջ, եկեք, ասում է, որդիներս, ձեզ սովորեցնեմ տիրոջ վախը։ Իմաստուն է այն մարդը, ով որ տիրոջ երկյուղը ունի։ Եվ Սողոմոնը ժողովող գրքի վերջի տողերում գրեց, և ինչ ասեց, ասեց, ով երիտասարդ, դու ասում է Աստծուց վախեցիր և նրա պատվիրանները պահիր, որովհետև մարդու կյանքի ամբողջ պարտականությունը դա է, Աստծուց վախենալ և պահել նրա պատվիրանները։ Ինչ է նշանակում Աստծուց վախենալ։ Եթե դուք, սիրելիներ, ինչ-որ մի չար բանից հեռանում եք, դուք ուրեմն Աստծո վախ ունեք, ուրեմն դուք իմաստուն մարդիկ եք։ Այդ ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում։ Ասում է, Աստծո վախը իմաստության սկիզբն է։ Իսկ ավելի խորը, որ գնում ենք, ասում է, Աստծո վախը այն է, երբ որ մարդը չարությունից հետ է քաշվում։ Ուրեմն երբ որ տեսնում ենք մեր հարևան բարեկամները, ենթադրենք ինչ-որ միտեղ հավաքված, օրինակ եմ բերում, բամբասանք են անում, ինչ-որ մի վատ բաներ են խոսում, դու հենց հեռանում ես այդ միջավայրից, դու իմաստուն մարդ ես և Աստծո վախը ունես։ Դու Աստծո վախը ունես, երբ որ Աստծո խոսքերը լսում ես և կատարում ես, դու իմաստուն մարդ ես։ Դու իմաստուն մարդ ես, երբ որ կարողանում ես հասկանալ ժամանակը։ Օրինակ այսօր դուք հասկանում եք մեկին ժամանակներում ենք ապրում։ Ես էլ այդպես լավ չեմ հասկանում, որ ասեմ 100%-ով հասկանում եմ, բայց որոշակի Աստծո լույսի տակ ես տեսնում եմ, որ մենք ապրում ենք չար ժամանակներ, ամբողջ երկրագունդն է ապրում չար ժամանակներ, և իմաստուն է այն մարդը, որ տարբերում է այս ժամանակները, և ինչ է անում, մտածում է իր վախճանի մասին։ Մենք մի օր պիտի մեռնենք, սիրելիներ, ուշ թե շուտ, չգիտեմ, կամ Հիսուս Քրիստոսը կգա երկրորդ անգամ։ Իմաստուն է այն մարդը, որ ոչ միայն տարբերում է, թե ինչ է կատարվում այս երկրագնդի վրա, երկրաշարժներ, պատերազմներ, սով, չգիտեմ, տարբեր չար բաներ, այլ իմաստուն է այն մարդը, ով որ ձգտում է սրբության կյանքը ապրել։ Երբ որ եթե մեռնի էլ, եթե հանկարծ Հիսուս Քրիստոսը գա, ինքը ուրախությամբ, համարձակությամբ կանգնի նրա առջև։ Տերը թող ձեզ լցնի իմաստությամբ, ինձ էլ լցնի իմաստությամբ, Աստվածային իմաստությունը թող մեզնից անպակաս լինի, սիրելիներ։ Աղոթքսա, որ այսօր յուրաքանչյուրս այս բանը էլ ավելի հասկանանք, դարձյալ քիչ է, էլ ավելի Աստծուց խնդրենք, որպեսի ինքը մեզ իմաստություն տա ամենայն ժամ, ինչպես մեր ներսես շնորհալի հայրապետն է ասում, խոսելու, մտածելու և բարին գործելու։ Թող օրհնյալ լինի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։